Ամիսներ առաջ Gaylab International կազմակերպության հայաստանյան ներկայացուցչությունը հետազոտություն սկսեց Հայաստանի ամենատարբեր շուկաներում։ Նպատակը մեկն էր՝ հրապարակել անկախ գնահատականներ։ 26 շուկա ուսումնասիրվեց, վերջին փուլում երջիկների ու ոգելից խմիչքների շուկաներ։ Մենք ունենք Հայաստանի շուկայում շուրջ 15 երշիկ արտադրող կազմակերպություն և պարզ է յուրաքանչյուրն հավաքել է որոշակի ցուցանիշներ։ Այսպիսով Հայաստանում բնակվող 1000-ից ավելի սպառողների շրջանում անցկացրած հարցման արդյունքներով ու բոլոր ցուցանիշներով Լավագույնը ճանաչվել է մեկը։ Այդ մեկը Բարի Սամարացի ապրանքանիշն է։ Երշիկ արտադրողներ այդ կատեգորիայում այդ շուկայում առաջատարը միանշանակ որպես Լավագույն արտադրող ճանաչվել է Բարի Սամարացի ընկերությունը։ Բարի Սամարացին բավական հայտնի կազմակերպություն է, գործում է բավական երկար մեր շուկայում, ունի բազմազան տեսականի և որակական չափանիշներով ևս գնահատվում է բավական բարձր մեր սպառողների կողմից։ Կարծում եմ, որ սա արժանի հատուցում էր մեր սպառողների կողմից այն աշխատանքին, որը որ կատարում է Բարի Սամարացի և ղեկավարությունը և ամբողջ անձնակազմը։ Շատերին է հետաքրքրում այն հարցը, թե որն է Բարի Սամարացի մշտապես առաջին հորիզոնականում լինելու գաղտնիքը։ Գաղտնիք չկա։ Պարզապես Բարի Սամարացի ընկերությունը գործունեության երկար տարիների ընթացքում պարբերաբար զարգացնում է հնարավորությունները, կատարելագործելով նաև որակը։ Օգտագործում է միայն թարմ ու բարձր օրաքում, խստորեն պահպանելով անվտանգ մսամթեր կարտատելու չափորոշիչները։ Իր արտադրանքի համար ճանաչվել է Լավագույնը և արժանացել շուկայի առաջատար անվանակարգին։ Սա վերջերը ստացած մրցանակներից էր։ Ավելին, գործունեության առաջին տարիներից սկսած մինչ օրս ձեռքբերումները պատահական չեն, թե միջազգային և թե տեղական ընկերությունների կողմից ստացած բազմաթիվ մրցանակներին արժանանալու պատիվը պետք է վաստակել բարեխիղճ աշխատանքով, իսկ արտադրողին ընտրել անցած ճանապարհը գնահատելով։ Սաթենիկ Հայրապետյան, Արեգ Հակոբյան, Հորիզոն։